կարևոր ծեր բերումներ են, որ այն բարկացը, որ առևտրային ցանցը իրենց կողմից մատակարարող ապրանքները շատ ավելի մատչելի պայմաններով են իրենք իրենց տրամադրում, քան մյուս տնտեսվարող սուբյեկտներին։ Մենք սա հետ կապված մշակել ենք նաև ուղեցույց, որպեսզի հետո պրոցեսներ չգեներացնենք։ Սկզբունքը հետևյալն է. Մեկ միավոր ապրանքը, որը ներմուծողը և առևտրային ցանցը փող կապակցված են, պետք է տրամադրվի մնացած առևտրային ցանցերին նույն հավասար պայմաններով։ Հիմա ինստիտուցիոնալ բարեփոխումներից մի փոքր ներկայացնեմ։ Ազգային ժողովում մենք խոսք ենք տվել, որ երկու բան ենք անելու. իրավական նորմալ բազային ձևավորելու, որը նաև հանրության համար հասկանալի կլինի տնտեսվարող սուբյեկտների համար։ Այս տարի ավարտեցինք օրենքով մեր վերագրված պանջը, շուրջ 40 իրավական ակտ է ընդունվել, որը կարգավորում է ինչպես տուգանքների հաշվարկման կարգը, չինարված գնի բարձր ցածր լինելու մեթոդաբանությունը, պետական օժանդակության գնահատման կարգը և այնպես էլ նաև գործավարության կարգին ընդհանուր մինչև լրագրողների հավատարմագրման կարգը հանձնաժողովում ինչպես պետք է լինի։ Դրանք շատ պարզ հստակ բաներ, որոնք կլինեն հրապարակային և դուք հանգիստ կարող եք դրանցից օգտվել։ Եվ բնականաբար մեկ կարևոր նախաձեռնություն, որը հանրային քննարկման է դրվել և հիմա Իդրաֆտում կայտնվի, դա գովազդի և զեղչերի ավելի ճիշտ կարգավորումն է, որպեսզի ամեն անգամ մենք Black Friday կամ Սևլուփատի կամ տոնորերի առջև չունենանք այդ անդադար քննարկումները։ Այստեղ կա նաև մոտ 20 վարույթ ենք հարուցել, բայց վարույթների հարուցումը խնդիրը չի կարող լուծվել։ Հիմա փորձել ենք համապարփակ կարգավորել, թե ինչ է նշանակում զեղչ, ակցիան ոնց պետք է կատարվի, ժամանակային սահմանափակում պետք է ունենա, որ գնի նկատմամբ պետք է կատարվի։ Օրինակ, ըստ նախնական տարբերակի, եթե տնտեսվարողը կիրառում է զեղչ, պետք է դա լինի վերջի երկու ամսվա ամենացածր գինի նկատմամբ, այդ գինը և զեղչված գինը պետք է ցուցադրված լինի, չի կարող զեղչը լինել X ժամանակից ավել, որտեղ հակառակ պարագայում ստացվում է մենք սպառողին գայթակղում ենք, բայց իրականության մեջ դա զեղչի դեր սովորական գինը։ Այս կարգավորումները քննարկել ենք հասարակական խորհրդով 7 տնտեսվարող սուբյեկտների հետ, շուտով կլինի նաև Իդրաֆտում և կարան բոլոր իրենց մտահոգությունները այստեղ հայտնեն։ Եվ մեր թվայնացման գործընթացը, ուրախությամբ պետք է նշեմ, որ այն ավարտվել է, հիմա փորձարկման է գնում, ես գիտեմ, որ մեր կայքը բավականին դժվար է օգտագործման համար, դուք հունվարից կունենաք նաև հասանելի ինտերակտիվ կայք, որտեղ լինելու է մեր բոլոր որոշումները, պետական օժանդակության բոլոր տրամադրված միջոցները, այսինքն Հայաստանի Հանրապետություն պետական կամ տեղական ինքնակառավարման որևէ մարմնի, որը հանրային ռեսուրսից որևէ գումարը կամ որևէ այլ ձևի օժանդակություն է տալիս որևէ տնտեսվարող սուբյեկտի, դա արտացոլված է լինելու մեր կայքում, և դրա նկատմամբ նաև մեր եզրահանգումներն են արտացոլված լինելու, այսինքն սա կարծում եմ կարևոր քայլ էր, և տարածաշրջանում միակ երկին ենք, որ դա անում ենք, ՍԵՊԱ-ի նաև շրջանակներն են, որը հնարավորություն տալի հասարակության կողմից վերահսկողություն իրականացնել պետական միջոցների օգտագործման նկատմամբ։ Այնտեղ նաև հանրության համար մի պատուան ենք նախատեսել, որը գեների մոնիտորինգ է կոչվում, որպիսի մոտ 50 անուն ապրանք, դուք ամենօրյա ռեժիմով տեսնեք, թե որ օրը ինչքան եղեք կոնկրետ ապրանքի գինը, ավելին ըստ ցանցերի հասցեներով դրված կլինի, և դուք հնարություն կունենաք նույնիսկ ձեր նախընտրելի ապրանքը տեսնեք որտեղ ամենաէժանը և եթե տեղից գնում կատարել։ Իհարկե սա շատ մրցակցային ֆունկցիա չի, բայց մենք դրանով փորձում ենք խթանել նաև ներքևի հատվածի մրցակցություն, իհարկե նաև էլ ամենօրյա հարցադրումը ինչ է շաքարը, կարաքը կամ գինը այսքան է, մենք ամեն անգամ որպեսի չասենք գինը այսքան չէ, այսքան է, դուք կարող եք տեսնել իրական ռեժիմ, սա լինելու ավտոմատ ձեռքի աշխատանք չի լինելու, այսինքն ըստեղ հանձնաժողով որևէ միջամտություն չի կարող անել, կապված ենք ՀԴՄ-ների հետ և այդ ՀԴՄ-ների վրա գնի արտացոլումը ավտոմատ արտացոլվելու է մեր համակարգում, վերջինս անալիտիկ վերլուծություն է կատարելու և ձեր տալու է հասցեներով։ Այս աշխատանքը ևս կարծում ձեզ հետաքրքիր կլինի։ ունենալու ենք նաև e-filing-ի համակարգ, այսինքն
հանրությունը, տնտեսվարող սուբյեկտները այլևս հազար ժողով գալու եւ թղթային տարբերակով որևէ բան ներկայացնելու առժություն չի ունենալու։ Մենալու եք բոլորդ շատ հեշտ գրանցման ձև, էլեկտրոնային փոստի միջոցով գրանցվում եք, ստանում եք անհատական գաղտնաբար եւ ծածկանուն, այն ինչ որ դուք ընտրում եք եւ այդ գաղտնաբարի ծածկանուն միջոցով կարողանում եք հանձնաժողովի հետ բոլոր կոմունիկացիաները ապահովեք։ Մեր համակարգը ինտեգրված է պետ եկամուտների կոմիտեի, կադաստրի, ռեգիստրի եւ մնացած պետական համակարգի հետ, այսինքն այն տեղեկատվությունը, որը թվային որևէ պլատֆորմ արկա է, այլևս տնտեսվարող սուբյեկտներից մենք անհրաժեշտություն չենք ունենալու հարցնել ու իրական ռեժիմը տեսնելու են։ Աշխատանքները ավարտված են, հիմա անվտանգային մեխանիզմներն են մեր գործընկերները ստուգում, արդեն սերվերների վրա տեղադրված է և հունվարի կես նախատեսվում, առաջի կես նախատեսվում է դրա, այսպես ասած, բաց թողումը։ Եվ մի փոքր երևի գների մոնիտորինգից ասեմ, որը կարծում միևնույնն է ձեզ հետաքրքրել, միևնույնն դուք ինձ այդ հարցը տալու եք։ Մի քանի շուկա ուղարկի, լագը հետևյալ ձև է. 27/05/2021 և 22/դեկտեմբեր 2021։ Այս երկու օրվա համատությունն ամենուր գները տընց ուղարկի ամենուրվա գներ հրապարակել այս պահին դժվար կդնի։ Կարաքի շուկայում կա մի փոքր գների նվազում, այսինքն շուկան սկսել է կարգավորվել, այս կովիդից հետո լոգիստիկ խնդիրները դեռևս չեն վերացել, բայց ոնց որ կայունություն է նկատվում եւ օրինակ եթե 27-ին եղել է 4420 դրամ 1 կիլոգրամ նորզելանդական կարաք, ես ինչի՞ եմ այդ կարաք օրինակ բերում, որտեղ ինքը երկրում սպառում է 40% եւ ավել։ Եվ 4380 ներկայիս կինն է։ Հավի մսի շուկայում տատանվել է 1320-ից 1450 տարբեր ֆիրմաներին է, հիմա գների բարձրացում կա մինչև 1490-ից 1510։ Հավի շուկայում խնդիրները շարունակում են մնալ, նույնիսկ քվոտաների կիրառումը չի օգնում։ Հայաստանը հիմնական ներմուծում իրականացում Ուկրաինայի Հանրապետությունից, Բրազիլիայից, Ամերիկայից, ամբողջ աշխարհում մսի ներմուծման ծավալների ական կրճատում է եղել, նույնիսկ մեր ՀԱՏՄ գործընկերները, որոնք ավանդապես եղել են հավի մեծ պաշաներ ունեցող շուկաներ, հիմա փորձում են քվոտաներ կիրառել, որպեսզի վիճակը կարգավորվի։ Եւ դրա համար եմ ասում, թշնամսի շուկան Հայաստանում ունի այս պահին լուրջ պոտենցիալ։ Եվ երևի բանը շաքարը, հա, որ շաքարը կետակ։ Շաքարավազը, ասեմ, շաքարավազը շարունակում է բարձր գին իր պահպանել, այսինքն եթե եղել է մայիսին 390-91 դրամ, հիմա 400-ի կարգի կիլոգրամով շաքարավազի մասին եմ ասում, եւ ոչ փաթեթավորված շաքարը։ Էլի Հայաստանի Հանրապետությունում այս տարի շաքարավազ չի արտադրվել, կապված հումքի ներմուծման խնդիրների հետ։ Մենք անցյալ տարի թույլ տվեցինք քվոտա կիրառվել եւ այսպես քվոտարված շաքարներ ներմուծեցինք Հայաստան, որի արդյունքում մի պա գինը իջել էր, բայց այդ քվոտարված շաքարն ՀԱՏՄ-ում բաշխվում է համ եւ դա անսահմանափակ չի։ Հիմա նորից այս տարի քվոտաու ենք վերցրել, որպեսզի կարողանանք քվոտարված շաքար ներմուծել։ Էլի հիմնական երկիրը, որտեղից ներմուծում ենք Ռուսաստանի Դաշնություն, իրանք եւս շաքարավազի խնդիր ունեն։ Ձեթը վերջապես սկսել է մի փոքր իջնել, սա երևի այն ապրանքային շուկան է, որ ամենաշատն է բարձրացել, ես նախապես ձեզ ասել էի ու հանրության անդամ տեղեկացնում եմ, որ COVID-ի պատճառով գյուղատնտեսական սեզոնը չեն կարողացել դուրս ապահովել, եգիպտացորենի շուկայում տեղի ունեցել մեծ կրիզիս, որի պատճառով ձեթի գները բարձրացել են, որում հրապարակային բոլոր երկրները ունեն դրանց մասին կարգավորումներ, որ տարբեր մեխանիզմներ փորձում էին այս ոլորտը կարգավորել։ Հիմա մայիսից դեկտեմբեր հատվածում ձեթի գնի մոտ 300 դրամ նվազեցում է տեղ ունեցել, բայց միևնույն այդ նվազեցված գինը կարծում եմ շուկայի կարգավորման COVID-ի հետևանքների վերացման արդյունքում էլ ավելի քիչնի։ Եվ երևի ալյուրը, չէ՞, երևի դա է մեկը տրենդային։ Ալյուրի շուկայում բարձրացումը պահպանվում է եւ մայիսի համար մոտավորապես 20 դրամի բարձրացում ունենք, էլի կիլոգրամով ալյուրի մասին է խոսքը գնում, էլի ոչ այնպես հատու փաթեթավորված ալյուրների մասին։ Դե ձեզի շուկայում մենք երկու պրոցեսի արդյունքում, ոնց որ մի պրոցեսի արդյունքները արդեն կարծես թե տնտեսվարողների կողմից ընդունվել են եւ չեն վիճարկվում մի հատվածի կողմից, այս տարի հուսով եմ նոր տարուն անոմալիաներ տեղի չեն ունենա, որտեղ կարծես թե ինչեւ էս պատ տեղի չունեցա եւ
բան չկա։ Մեր ասած ընդհանուր խնդրանքի այն է, որ երբ որ կա պրոֆիցիտ ծվի շուկայում, այսին ավելցուկ, եկեք այս ավելցուկը փորձենք հասկանանք ոնց կարգավորենք, ոչ թե այս ավելցուկի պատճառով գնանք դեմպինգի, մեր առաջի գործը հենց դրա մասին է, այնուհետև շուկայում ստեղծենք մի իրավիճակ, որտեղ գնում են գների բարձացման։ Մենք հանդիպում ենք ունեցած թշնամբույսների միության հետ, հանդիպում ենք ունեցած տնտեսվարողների հետ, վերջիններս հավաստիացրել են, որ որևէ անակնկալ մեզ չի սպասվում։ Շատ լավ, բենզինի գինը եկեք անկյաս լինենք մենք, ես արդեն մի տարի առաջ ասել էի, որ բենզինի գները բարձրանալու է, նորից եմ կրկնում, ես դա գուշակությամբ չեմ զբաղվում, գոյություն ունի բորսաների վերլուծություն, որը նաև մենք ենք իրականացնում և կա մեր գործընկեր իրականացնում, տալիս են մեզ։ Կովիդի ժամանակ կար բենզինի էական չսպառման ծավալ, դրա համար գները կտրուկ անկում էին ապրել և անզաժողով այն ժամանակի լացել, որ դա մեր բացառիկ ձեռբերումը չի, դա աշխարհի իրավիճակն է այդպես, և այնուհետև ենթակառուցվածքների բացման հետ միաժամանակ մեծ պահանջարկ, և այն բենզին արտադրող ընկերությունները, որոնք կրել էին տևական կորուստներ, գները միանգամից բարձրացան։ Հիմա տարբեր մոտեցումներ կա, մի հատված մեր ՀԱՏՄ-ն օրինակ կարծում է, որ նավթի գների պապան մի բենզինի գների պապան տեղի կունենա և այս գները կշարունակեն պապանել, մի հատվածն է մեր Եվրոպայի գործընկերն է ասում, որ ֆիզիոթեքի նվազեցում տեղի կունենա, հիմա կտեստենք և կհասկանանք ինչ է լինում, բայց Հայաստանի Հանրապետությունը այդ պրոցեսների վրա առնվազն որևէ ձևաչափով չի կարելու ազդել։ Մենք կարանք մի քանի բան նայենք, մենք կարանք նայենք, որ ձեռբերման գինը, տեղափոխման գինը և մարժան Հայաստանի Հանրապետություն լինի հիմնավորված, այսինքն տեղի չունենա դրա չարաշահում, այն բազմաթիվ անգամ տեսել եմ են բելուծությունները, որ գիտեք հարևան երկրում 28 դրամով բենզին կա, ինչու է Ռուսաստանի Դաշնությունում էժան, ինչու է Վրաստանում էժան։ Նախ ես անկեղծ ասած 20 դրամով բենզին չգիտեմ որտեղ ենք տեսել, եթե Իրանի Իսլամական Հանրապետության մասին է խոսքը գնում, իհարկե այնտեղ շատ էժան է, երկու հանգամանք, վերջինս ինքն է արտադրում և վերջինս ունի քվոտարված բենզին սեփական քաղաքացիների համար բացարձակապես։ Ռուսաստանի Դաշնությունից Հայաստան բենզին ներմուծվում է հետևյալ սխեմայով, գալիս է հասնում է փոթի, նավի ծովային փոխադրում, այնուհետև բեռնաթափում փոթի կամ Բաթումին ավահանգիստ, բեռնաթափման ծախսը գումարվում, այնուհետև բեռնաբացում իրականացվում է երկաթուղու վրա և երկաթուղուց գալիս է մինչև Այրում, Այրումից տրանսպորտով գարի հասնում է ստեղ, այդ տրանսպորտային ծախսերը եթե վերցնում եք, օրինակ մոտարապես կարող է լինի մի տոննայի վրա մոտ $120 մենակ այդ տեղափոխման այդ կտորը։ Այդ գումարը, որ գումարում եք վրան և նայում եք վերջնական սպառման լցակայանի գինը և Ռուսաստանի լցակայանի գինը, կտեսնենք, որ դրանք գալի դառնում են նույն գինը, այսինքն զուտ տրամաբանական չի կարող Հայաստանում լինի այն գինը, ինչ որ Ռուսաստանի Դաշնությունում է։ Հիմա մենք նավթի և նավթամթերքի միասնական շուկայ ենք ՀԱՏՄ-ում փորձում ստեղծել, որտեղ էլի հետևյալ սկզբունքն է գործում։ Կետում նավթամթերքի բոլոր ՀԱՏՄ անդամ պետությունը հավասար գնի և հավասար պայմանի հնարություն ունենալու, բայց Ղազախստան, Հրղստան, Բելարուսիա, Հայաստան տեղափոխման և այլ ծախսերը բնականաբար տարբեր են լինելու։ Հիմա մենք փորձում ենք այս շղթան հնարավորինս հեշտացնել, որպեսզի այդ ծախսերի նվազեցում տեղ ունենա։ Հիմա մյուս տնտեսվար, արդեն տնտեսվար սուբյեկտների քանակն է մեծացել, այսինքն այն մտահոգությունը բենզինի շուկան ավանդապես փակ է եղել, նման մտահոգություն չկա, համխաղացողների քանակն է շատացել, հենց Իրանը բացում է և հնարություն են բենզին Հայաստանի հանրությունը մատակարարել, տեսնում ենք, որ մեծ ակտիվություն է այն կողմ դրսևորվում և գները մի փոքր իջնում են։ Մեր ֆունկցիան կարծում եմ հենց դրանն է կայանում, որ մենք արհեստական խնդիրներ չստեղծենք։ Եվ հեղուկ գազը մենք մի անգամ էինք ուսումնասիրել, հիմա հլը վարույթը չենք ավարտել բուն պրոցեսը, բայց առաջի բանը Պակիստանում և Իրաքում է ծավալների մեծ սպառումներ գնացել և Հայաստան դեֆիցիտեր առաջացել։ Գների մասով եկեք ես եզրահանգում չանեմ, որտեղ գների մասով պրոցեսը շարունակվում է, իսկ ծավալների մասով ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկը արհեստական դիֆիցիտի մասին խոսք չէր կարող լինել։ Գների մասով այս պայն բան չեմ ասել, որտեղ մենք հենց հիմա էսի նայում ենք։ Այս պայն նայում ենք նաև Booking-ի հետ կապված Booking.com հարթակի միջոցով հյուրանոցների ամրագրման ոլորտը, սկսել էինք Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերին, վերջիններս պատասխանության են ենթարկել Booking-ին, հիմա Հայաստանի Հանրապետությունը
մեր հանձնաժողովը կարծում եմ մոտ ժամանակներս ևս եզրահանգման կգա եւ օնլայն տաքսիների շուկան, բայց ոչ թե տաքսիստներին ենք նայում, այլ նայում ենք այդ պլատֆորմերը, որովհետեւ տաքսիստերի քանակ Հայաստանի հանրությունում շատ-շատ է, այնտեղ մրցակցությունը բավականին մեծ է, իսկ հարթակները Yandex, GG եւս մի քանի U-Taxi, եւս մի քանի պլատֆորմ, մենք պլատֆորմներն ենք նայում, որպեսզի հասկանանք միջնորդավճարների ձևավորման սխեման, ինչպես է տեղի ունենում, ոնց է, ինչ ալգորիթմով է գինը որոշում, օրինակ պիկ ժամերին եւ ոչ պիկ ժամերին, կենտրոնում, ոչ կենտրոնում։ Ինք բավականին հետաքրքիր աշխատանք է լինելու, բավականին ծավալ ունեմ, մենք դրանց մեծ մասն այդ պլատֆորմների Հայաստանում գրանցված չեն, դիմում ենք, մինչև տեղեկատվությունը ստանում ենք, դրա վերլուծության արդյունքները կհրապարակենք էլի։ Թերևս այսքանը, հիմա հարցեր խնդրեմ, հա, իհարկե։